Նախ ուզում եմ բոլորիս շնորհավորել մայիսի 28-ի մեծ տոնի կապակցությամբ, չլիներ առաջին հանրապետությունը, չէր լինի ներկայիս Հայաստանի Հանրապետությունը։ Դա եթե չարժևորենք, չգնահատենք եւ արժանին չմատուցենք հիմնադիր հայրերին, այն մարդկանց, որ այդ ծանր փոթորկուն ժամանակահատվածում մեզ պետություն պարգևենք, ուրեմն մենք ապագա չունենք։ Եւ այդ առումով ուզում եմ նաեւ մեր հայրենակիցներին, մեր սիրելի հայրենակիցներին հիշեցնել, որ հարյուրամյակներ շարունակ մենք պետականություն չենք ունեցել եւ արյամբ ու քրտինքով այդ պետականությունը ստեղծվել եւ հիմա ունենք մի իրավիճակ, երբ որ երկրի ոչ բարով ղեկավարությունը ինքնիշխանության եւ սուվերենության անվան տակ ոչնչացնում, ավիրում ամեն ինչ, մեր երկիրը, այսպես ասած, զոհասեղանին ա դնում, երբ որ Ալիևը եւ Էրդողանը տեսնում եք ինչ ձև են վերաբերվում երկրի ոչ բարով ղեկավարությանը եւ զիջվում ամեն ինչ, անկախության հռչակագիր, սահմանադրություն, ադրբեջանցիների այստեղ բնակեցում, ես չեմ հոգնելու սրա մասին կրկնել, եւ զինանշանի հարցն արդեն քննարկում, սա պետությունը քանդել ա նշանակում, ավիրել ա նշանակում, այն զոհողությունները, որ կատարվել են մեր երկիրը, մեր պետությունը ստեղծելով եւ մեր նորանկախ հանրապետության, դա այդ զոհողությունների գնով հասնել մի իրավիճակ, երբ որ զուրկ հանրապետություններ ունենք, եւ այս մարդիկ արդեն իսկ կորցրել են Արցախը, նվիրել են Արցախը եւ հիմա անցել են Հայաստանի Հանրապետության կազմալուծման, կազմաքանդման գործընթացին եւ հիմա մտածում են ընդամենը ադրբեջանցիների հետ առևտուր անելու, սպասարկող անձնակազմ լինելու եւ իրենց շահերը սպասարկելու այս տարածաշրջանում։ Իրենց գոյությունը այդպես են պատկերացնում, բայց հայ մարդը չի կարող իր գոյությունը պատկերացնել այդ կարգավիճակում, ստորացվածի կարգավիճակում, երբ որ մեր պետությունը չունի արժեքային համակարգ, ամբողջ ինչը վերաբերում է ազգայինին, ազգային արժեքներին, պետությանը, դրանք այս մարդիկ քանդելու, ավիրելու նպատակ ունեն եւ դա ուղիղ Ադրբեջանի ղեկավարության եւ Թուրքիայի ղեկավարության ցուցումով։ Դուք ասում եք, այսպես շարունակվի, ապագա չենք ունենա։ Մինչդեռ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ երբեք այսքան ինքնիշխան, անկախ չի եղել Հայաստանը։ Դե ո՞րն է այդ ինքնիշխանության ցուցիչը։ Կարա մի բան ասի, որ ինքնիշխանության հետ ինքը ինչ որ մի կապ ունի կամ ինքը ինչ որ միտեղ ինքնիշխանությունը մեր պահում է։ Արցախ ուրանալը դա ինքնիշխանություն ա։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները զիջելը այդ ինքնիշխանություն ա։ Թուրքը կանգնել, ադրբեջանցիները հիմա Ջերմուկի վերևը նստած են, դա սուվերենություն ա։ Բանակը կազմաքանդելը, լուծարելը ինքնիշխանություն ա, ապա ռազմականացում դա բան ա, ինքնիշխանությունից ա խոսում, կամ այն մնացածը, որ կա, որը որ նախատեսում ա իբր թե խաղաղության պայմանագիրը, բայց դե խաղաղության խոսք չկա, դա սուվերենություն ա։ Հիմա մեր հայրենակիցները, նույն այդ որ ասում եմ, փայլուն հարաբերություններ ունենք Վրաստանի Հանրապետության հետ, մեր հայրենակիցները ամիսներ շարունակ չեն կարողանում բեռը հասցնել ԵԱՏՄ երկրներ եւ Բալթյան շուկա։ Եւ չեն կարողանում, մի պաշտոնյա չի կա, մի պաշտոնյա չկա, որ կարողանան Վրաստանի մի բան անեն, խոսեն այդ մարդկանց հետ եւ այդ բեռները գնան։ Գյուղատնտեսությունը արդեն ավիրել, վերջացրել են եւ դա էլ նպատակներից մեկն է իմիջիայլոց, երբ որ հիմա իրենք որ մատը մատին չեն տալիս, հանցավոր անգործություն են ցուցաբերում, գյուղատնտեսություն էլ ավիրում են եւ դա կարծում եմ, թե ում շահերից է բխում, Թուրքիայի, չէ, Թուրքիայի, Ադրբեջանի շահերից է բխում։ Մենք չունենանք գյուղատնտեսություն, չունենանք ռազմական ուժ, չունենանք մեր, սկսենք առևտուր անել, այդ դրանից է, այդ առևտուրը ինչի համար են խոսում։ Էսա կասե, դե մեզ պետք է արածյան դաշտվում լոլիկ աճեցնենք, էշան թուրքական պամիդոր կբերեն։ Դե շենքերը մեզ պետք է, պետական շենքեր են, բան են, տանք թուրքերին, կգան ստե հյուրանոցներ կկառուցեն, կբերենք ադրբեջանցիների հետ քիրվայություն կանենք, մի քանի հարյուր հազար ադրբեջանցիների դեմոգրաֆիական խնդիր ունենք, էսա կասեն։ Ոնց որ ազգային ժողովում էին ասում, չէ՞, ասում են դեմոգրաֆիական խնդիր ունենք մենք։ Այսինքն ադրբեջանցիներին, թուրքերին բերեն ստե բնակեցնեն։ Սա ոչ թե ֆանտաստիկայի ժանրից է, սա արդեն քայլ առ քայլ իրականացվող ծրագիր է եւ մեր հայրենակիցները ի վերջո պիտի աչքերը բացեն։ Այսինքն ինչ զոհողությունների գնով ենք մենք պետություն ստեղծել, անկախություն ձեռք բերել, ինչ զոհերի, ինչ տառապանքների, ինչ հալածանքների գնով։ Եւ սրանք ինչքան հեշտությամբ են զիջում ամեն ինչ եւ սպասարկում, կրկնում եմ, թուրք-ադրբեջանական տանդեմի շահերը։ Չկա մի կետ, որով որ հայ ժողովրդի շահը կպաշտպանվի, կամ սրանք ի վիճակի էլ չեն պաշտպանեն։ Ի վիճակի չեն սրանք, անկարող են, անզոր են, համագործակցում են կոլաբորացիոնալիստական, ինչ անուն ուզում եք դրեք։ Իսկ այսօր գնալ եւ Սարդարապատում սրտաճմլիկ ինչ որ հայտարարություններ անել, դուք ինչ կապ ունեք այս պետության հետ։ Դուք այս պետության հիմքերը խարխլում, քանդում, եկեղեցի, մշակույթ, ամեն ինչ, գիտություն, ամեն ինչ ավիրում են սրանք։ Անունը դնում ինքնիշխանություն։ Սիրուն բառը, խաղաղություն եւ ինքնիշխանություն։ Տեսեք խաղաղության համար ինչ են արել, ինքնիշխանության համար ինչ են արել։ Խաղաղության, ասեցին խաղաղություն, խաղաղություն տարան այդքան մարդու գլուխը կերան, ասին հանուն ոչնչի ա հետո, կարար եւ այդքան զոհերը չլիներ, ասում են ինքնիշխանություն, զիջում են ամեն ինչ։ Ամեն ինչ են, անգամ մեր երկրում մենք արձանի համար պիտի հաշվետվություն տանք, Դեմեսցի արձանի համար մենք պիտի Թուրքիային հաշվետվություն տանք դրա համար։ Ասում է խնդիր ենք ունեցել դրա համար։ Դե ինչ սուվերենությունից ես խոսում։ Քեզնից ավելի ստորաքարշ վիճակում ղեկավարության մասին չի եղել ոչ մի Հայաստանի ոչ մի ժամանակահատվածում չի եղել։ Դու գնացել ես, զիջել ես ամեն ինչ եւ դու ես մեղավորն ու պատասխանատուն։ Սարդարապատի մասին Հայաստանի անկախության շրջանում միայն Փաշինյանի իշխանության ընթացքում ենք ականատես եղել, որ քաղաքացիների մուտքը վաղ առավոտից արգելել են Սարդարապատ։ Արդյոք սա է ժողովրդավարությունը, ինչին այդքան ձգտում է այս Իհարկե սա ժողովրդավարության հետ կապ չունի, ինքը վախեցած է, տեսնում եք հազարավոր անվտանգության աշխատողներով է ման գալիս, ամեն մի թփի տակ մի անվտանգության աշխատող կա։ Ես հազարավոր որ ասում եմ, դա չեմ չափազանցնում։ Ամբողջ համակարգը, ոստիկանություն, ԱԱՑ, հատուկ նշանակության ջոկատներ, փրկարար ծառայություն, ամբողջը ոտի է հանում, որ մի տեղ է գնում։ Այդտեղի ամբողջ պետական ստրուկտուրայի աշխատողներին ոտի է հանում։ Ազգային ժողովում ինչ է, գալիս նստում է այնտեղ, 25 ախրանիկ է հետը, թիկնապահ է հետը դահլիճն։ Դուք տեսնում եք ինչ անձնակազմով է ներս մտնում։ Սա վախերի մասին է խոսում, իր վախերի մասին, դիպուկահարներ ամենուր։ Եւ այն ժամանակ, որ ասում են ժողովրդից խեք վախենում, ինչի չեք բանանում, կարմիր լույսի տակ կանգնում, հա, տեսել եք իր շարասյունի երկարությունը, երբ որ միտեղով անցնում է, ամբողջ քաղաքը պարալիզացվում է, թե ինչա մի հատ ազգագործան պատուհաս պիտի տեղով անցնի։ Եվ Սարդարապատն էլ պատահական չի էլի, սա դե գյուղի ժողովուրդը բանը չեն կարողանում իրանց գործերով զբաղվել, թե ինչա մարդ համեկը տեսեք եկել է ինչ հարգանքի տուրք է մատուցում, սա հարգանքի տուրքի հետ կապված որևէ մի աղերս չունի, նորից եմ կրկնում։ Ինքն էլ պարզ է, վախեցած, վախեր, վախեր, նորից էլի վախեր։ Ու ժողովրդին անհանգստություն պատճառել, դժվարություն պատճառել, այսինքն դուք էլ նորից եմ կրկնում էլի, սա խայտառակ մի իրավիճակ է, որ մեր ազգը պիտի այս իրավիճակից դուրս գա։ Հասկանա ի վերջո ում հետ գործ ունի, ում հետ գործ ունի։ Ինքը վախենում է հայ մարդուց, վախենում է հայ մարդուց։ Այդ ստից որ ցույց են տալի, մեկ եկավ, իրան ողջունեց, բարևեց, էս արեց, հտա հատուկ սարքած, բեմադրված օպերացիա է։ Մարդիկ են գտնում, դա մենք ունենք այդ տեղեկությունները, գալիս են իբր թե շնորհակալություն հայտնեն Նիկոլ Փաշինյանին, բայց ի վերջո դրանք հատուկ ծառայությունների աշխատակիցներ են։ Իմիջիայլոց Արցախի կորստից հետո էլ հատուկ պատրաստել էին Արցախի բարբառով մեր հայրենակիցների, որոնք որ պիտի գան շնորհակալություն հայտնեն եւ ցույց տան, որ տեսեք արցախցիներն էլ են իրաց։ Թող այդ արդյունքներին չհավատան եւ հասկանան, որ ինքը այլևս այս ժողովրդի համար ընդունելի կերպար չի։